Պարոն Ղուկասյան, ձեզ հետ ուղիղ կապից հետո մեր եթերում լինելու է 500-րդ հաղորդումը։ Պատկերացնում եք, ինչքան արագ է անցնում ժամանակը։ Արդյոք այս կապակցությամբ ինչ որ բարեմաղթանքներ ունեք։ Ավելին, ասեմ, որ Փակ TV-ն այս ամենից ելնելով որոշել է կիրակի օրը անցկացնել հեռուստամարաթոն, որպեսզի քիչ թե շատ բարելավենք Փակ TV-ի ֆինանսական վիճակը։ Չգիտեմ ինչպես կստացվի, կհաջողվի մեզ իրականացնել բոլոր այն ծրագրերը, որ նախատեսել ենք կիրակնօրյա մարաթոնի կապակցությամբ, բայց ես կուզենայի նաև լսել ձեր կարծիքը մեր հոբելյանական այդ հաղորդումից առաջ։ Ես չգիտեի, որ 500-րդ հաղորդումն ա ձեր եթեր գնում, այդ իմ համար անակնկալ է, շնորհավորում եմ։ Հա, երևի հենց այնպես ոչինչ չի լինում։ Շնորհավորում եմ, ձեզ մաղթում եմ, որ դուք ունենաք 5000-րդ եթեր, 50000-րդ եթեր և 500 000-րդ եթեր։ Հենց ձեր մասնակցությամբ, պարոն Ղուշյան։ Ինչ վերաբերվում է իմ հետևորդներին, աջակիցներին, ես կհորդորեմ իրենց, որպեսզի հնարավորինս աջակցեն ձեր հաղորդմանը, Սփյուռքի մեր հայրենակիցներին կհորդորեմ օգտակար լինեն ձեզ, որովհետև այո, դուք, ասես ասած, վարել եք և վարում եք անկախ գործունեություն, իսկ հեռուստատեսությունը անկախ գոյատևումը մի փոքր բանը, պրոբլեմատիկա, պիտի անպայման սրա նրա տակ մտածել լինի, սրա նրա կրծքից սնվի, որ կարողանա գոյատևի, ուստի ժողովրդին կհորդորեմ ինչ-որ մի ձևով ձեզ օգտակար լինեն, որպեսզի դուք շարունակեք ձեր անկախ գործունեությունը, պարոն Ղուշյան ջան, և ուզում եմ շնորհավորեմ ևս մի անգամ ձեզ, ձեր ստեղծագործական թիմին, կոլեկտիվին, մաղթելով, որ 500-ը հաղորդումը կհասնի մինչև 500 000-րդ հաղորդմանը և անպայման ձեր մասնակցությամբ և վարմամբ։ Շնորհավորում եմ ևս մեկ անգամ։ Thank you.